հեռուստաընկերության եթերում լուրերի թողարկումն է, բարև ձեզ։ Հունվարի 13-ին Վահագն Ստամոլցյանի անվան երգեհոնային դահլիճում ազդարարվեց դասական երաժշտության համերգաշրջանի սկիզբը։ Կապանցիները հնարավորություն ունեցան ունկնդրելու համաշխարհային հռչակ ունեցող երաժիշտների։ Մանրամասները մեր պատրաստած տեսանյութում։ Կապանի միջազգային երաժշտական փառատոնից ընդամենը 6 ամիս անց բելգիահայ թավջութակահար Սևակ Ավանեսյանը կրկին կապանում է, այս անգամ համերգով։ Դասականի սիրահարները վայելեցին Սևակ Ավանեսյանի, Գարի Եփրիկյանի, Նիկոլայ Մադոյանի, Արմեն Պուչինյանի և Արմեն Քարամյանի կատարումները։ Չնայած տեղացող Արադյանը Կապանի երաժշտասեր հասարակությունը շտապել էր րոպե առաջ տեղ զբաղեցնել Վահագն Ստամբոլցյանի անվան երգեհոնային դահլիճում։ 90-ականներից թշնամու արկերի հետքերը կրող երգեհոնը Սևակ Ավանեսյանի նախաձեռնությամբ կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության աջակցությամբ կնորոգվի։ Ծախսերը կհոգան նաև դրամահավաքների ու բարեգործական համերգների միջոցով, նշում է թավջութակահարը։ Սկսում ենք վերանորոգել երկու շաբաթից և մինչև փառատոնի բացումը այս երգեհոնի վրա ոչ մի նվակ չի լինելու։ Առաջին համերգը կայանա հուլիսի 4-ին և բոլորի համար կլինի նոր արտաքին և ներքին երգեհոն, այսինքն պահպանում են գործիքը վերանորոգելով։ Երգեհոնահար Գարի Եփրիկյանը խոստանում է, ժամանակին Մոսկվայի մեծ, ապա Պետերբուրգի Մարինյան թատրոնի բեմերը զարդարած գործիքի հնչեղության շքեղությունը վերականգնվելու է ամբողջությամբ։ Ее нужно будет, безусловно, разобрать и собрать, устранить неполадки, а также придется проводить профилактическую чистку труб всех, на которых уже где-то сантиметра полтора слоя пыли. Вот. Так как его не настраивали и не смотрели за ним в течение нескольких лет, он пришел вот в небольшое такое проблемное состояние. И звучит немножко фальшиво в связи с этим. Не немножко, а очень фальшиво. Այս համերգով ազդարարվում է դասական երաժշտության համերգաշրջանի սկիզբը, որն ամռանը շարունակվելու է երաժշտական փառատոնով։ Կապանի երաժշտական առաջին փառատոնի հուշերը դեռ վառ են թե հանդիսատեսի, թե երաժիշտների համար։ Նրանց խոսքով անցած փառատոնի ավարտի օրվանից են սկսել սպասել հաջորդին։ Այս վերջին Կապան, հա, միջազգային փառատոնից երբ որ արդեն գնացինք Երևան, նախ կարոտում էինք հենց հաջորդ օրը, մեր բանը անցկացրեց օրերը, մեր ունեցած վարպետած դասերը, մեր ունեցած համերգները, շատ մեծ տպավորություններով էինք ու անպայման ուզում էինք, որ մի քանի ամիս հետո նորից լինի այս ամենը։ Անցած փառատոնը աննախադեպ լավ անցավ, մենք չենք սպասում, բազմիցս խոսել ենք դրա մասին, հիմա ուզում ենք ավելի լավ անենք, եթե ավելի մի քանի օր ավելի երկար կլինի, հույս ունենք, որ ամեն ինչ լավ կլինի։ Կապանի համայնքապետարան այս անգամ էլ անմասն չի մնացել կապանցիներին մշակութային տոն պարգևելու հարցում։ Առաջարկությունը Սևակ Ավանեսյանին էր։ Համայնքապետը ողջ ունեց առաջարկը և պատրաստակամություն հայտնեց աջակցելու համերգի կայացմանը։ Մենք կարևորում ենք նման օրինակ մշակութային միջոցառումները, ինչպես գիտեք, Կապան համայնքի բնակիչները երաժշտասեր հասարակություն են և հատուկ վերաբերմունք ունեն դասական երաժշտության նկատմամբ և կարծում եմ նման բարձրակարգ երաժիշտների ներկայանալը Կապանում միայն կաջակցի երաժշտության զարգացմանը և նաև ուսուցողական է մեր պատանի երաժիշտների համար, որոնք ոգեշնչում են և ավելի մոտիվացված են մոտենում իրենց գործին։ Փառատոնի մասնակիցները Կապանցի հանդիսատեսին նկարագրելիս մի բնորոշում ունեն՝ աշխարհի լավագույնը։ Ես վստահաբար կարող եմ իմ և բոլոր երաժիշտների անունից ասելու, որ աշխարհի լավագույն հանդիսատեսներից մեկը Կապանի հանդիսատեսն է։ 3-3.5 ժամանոց համերգներ, ոտնկայս ծափահարություններ, լսել եմ դեպքեր, որ մարդիկ եկել են և ներս չեն կարողացել մտնել, այդքան տեղ չի եղել ընդամենը նստելու և նույնը սպասում ենք հուլիսին։ Մշտական ունկնդիրն եմ դասական երաժշտության, միշտ էլ բաց եմ թողնում ոչ մի համերգ, միշտեղ եմ լինում։ Ես դրական բարի լիցքերով գնում եմ տուն և հույս ունեմ, որ ամբողջ տարի ինձ դրական լիցքեր
կներշնչի եւ անհամբեր սպասում ենք հաջորդ մյուս համերգին։ Շրջակա միջավայրի նախարար Հակոբ Սիմինյանն ամփոփել է 2023 թվականը, նախոսել է էկոպարեկային ծառայության օրենքի մասին, որը գործում է 2024 թվականի հունվարի 1-ից։ Նախարարը ներկայացրել է Սևանա լճի մակարդակը բարձրացնելու նպատակով իրականացվող քայլերը, ջրային ռեսուրսների կառավարման ոլորտում փոփոխությունները, նաև 2024 թվականին նախատեսվող աշխատանքները։ Էկոպարեկային ծառայության օրենքը հունվարի 1-ից ուժի մեջ է մտել։ Այս մասին հայտարարել է շրջակա միջավայրի նախարար Հակոբ Սիմիդյանն իր ամփոփիչ ասուլիսում։ Նախարարը նկատել է. Նման ծառայություն հիմնելը 2005 թվականի անտարային օրենսգրքի խմբագրությամբ նախատեսված դրույթ էր եւ երկար տարիների ես գործընթացի արդյունքում մենք ի վերջո 23 թվականին նման ծառայություն ստեղծելու օրենքը ընդունեցին։ Հակոբ Սիմիդյանը տեղեկացրել է, որ ծառայությունը կգործի ոչ միայն անտառային, այլև բնության հատուկ պահպանվող տարածքներում, քանի որ իրենց նպատակը 24-ժամյա հսկողությունն է։ Նախարարը տեղեկացրել է նաև, որ 2024 թվականին կարևոր փոփոխություններ են սպասվում ջրային ռեսուրսների կառավարման ոլորտում։ 2024 թվականի հունվարի 1-ից ստորեգրյա քաղցրահամ ջրերի օգտագործումը պետք է իրականացվի փակ շրջանառու համակարգով։ Այս կարգավորումը մեր համար կենսական նշանակություն ունի, քանի որ Արարատյան դաշտավայրի ստորեգրյա մեր ջրերի պաշարների ոչ արդյունավետ կառավարումը բավականին տխուր պատկերի է մեզ արդեն հասցրել և վստահենք նաև այս կարգավորումով պաշարների վերականգնման գործընթացը կզարգանա։ Հակոբ Սիմիդյանը հայտնել է, որ հունվարի 1-ից ուժի մեջ է մտել նաև այն որոշումը, որ բոլոր ջրօգտագործողները պետք է օգտվեն առցանց էլեկտրական ջրաչափերից։ Հակոբ Սիմիդյանն անդրադառնալով Սևանա լճի մակարդակի իջեցման դեմ տարվող աշխատանքներին նշեց, որ լճի մակարդակը բարձրացել է և կազմում է 1903 մետր, ինչը դրական ազդեցություն կունենա ջրի որակի վրա։ Նախարարը հույս հայտնեց, որ արփա Սևանով ավելի շատ ջուր բերելու հնարավորություն կունենան, որը նույնպես կնպաստի ջրի որակի լավացմանը։ Ինչ վերաբերում է ձկնատեսությանը, տեսակների բազմացմանը Սիմիդյանն ասաց. Էկոհամակարգի վերականգնման նպատակով մենք 2023 թվականին Սևանա լիճ ենք բաց թողել 231,000 իշխանի մանրաձուկ, այս դինամիկան մենք 2024-ին կշատացնենք, 2023 թվականին, ինչպես նաև 2022 թվականին ՍԻԳ-ի արդյունագործական որսի համար մենք 600 տոննա քվոտա ենք սահմանել։ 2020 թվականին նախատեսված էր Հայաստանում տնկել 10 միլիոն ծառ։ Ծրագիրն իրականություն չդարձավ պատերազմի և կորոնավիրուս համավարակի պատճառով։ Հակոբ Սիմիդյանը տեղեկացրեց, որ 2024 թվականին նախատեսվում է 1000 հեկտար անտառ տնկել, որը կկազմի մոտ 3 միլիոն ծառ։ Նախարարը վստահեցրեց, որ անտառապատում ուղղակի ծառ տնկելու գործընթաց չի լինելու։ Նպատակը կպչողականության մակարդակն ապահովելն ու էկոհամակարգերը չվնասելն է։ Առաջին անգամ անտառներում վնասատուների դեմ կենսաբանական պայքարի միջոցն են կիրառել, մինչև նախորդ տարի քիմիական պայքարի միջոցներ, որի արդյունավետությունը շատ ավելի ցածր էր և նաև մասնագիտական շրջանակները ասում են, որ դա նաև իրավնասակարության չափը ունի։ Հակոբ Սիմիդյանը նշեց, որ 2023 թվականին անտառ կառավարման 7 նախագիծ է իրականացվել, իսկ 4 նախագիծ կիրականացնեն 2024 թվականին։ Նախարարը վստահեցրեց, որ անում են հնարավորը նաև անտառ կառավարման նախագծերի որակը բարձրացնելու ուղղությամբ։ Միջազգային նորություններ։ Թուրքիան այնպես է գործում, կարծես Համասի դեֆակտո գործադիր թևը լինի, X-ի իր միկրոբլոգում գրել է Իսրայելի պաշտպանության նախարարը։ Ռազմական գերատեսչության ղեկավարի այս հայտարարությունը հնչել է Թուրքիայի ֆուտբոլի առաջնությունում հանդես եկող իսրայելցի ֆուտբոլիստի ձերբակալությունից հետո։ Իսրայելցի կիսապաշտպանին ձերբակալել են այն բանից հետո, երբ նա խաղի ժամանակ դաշտ է դուրս եկել Գազայում իսրայելի գործողությունները պաշտպանող թևկապով։ Թուրքիայի այս գործողությունները երեսպաշտության և երախտամոռության վառ դրսևորում են, հակադարձել է Իսրայելի պաշտպանության նախարարը։ Միջազգային մյուս նորություններին ծանոթացեք համառոտ տեսաշարով։
Կրեմլի խոսնակ Դմիտրի Պեսկովը հրաժարվել է Ռուսաստան ՆԱՏՕ հնարավոր պատերազմի մասին գերմանական Bild պարբերականի հրապարակումը մեկնաբանելուց։ Վերջին շրջանում այդ պարբերականը զերծ չի մնում ապա տեղեկատվության հրապարակումից, հայտարարել է Պեսկովը։ Թուրքիայի ռազմաօդային ուժերը անօթաչու սարքերով հարվածել են Սիրիայի հյուսիս-արևելյան Հասակա նահանգում գտնվող Ղամիշլի քաղաքի մերձակայքում տեղակայված թիրախներին, հարվածներից մեկի հետևանքով 3 սիրիացի զինվոր է զոհվել։ Ամերիկյան կործանիչը խոցել է հականավային թևավոր հրթիռը, որն ԱՄՆ ռազմածովային ուժերի էսկադրային ականակրի վրա է արձակվել Յեմենի հութիների կողմից վերահսկվող տարածքներից, հաղորդում է ԱՄՆ զինված ուժերի կենտրոնական հրամանատարությունը։ Բուլղարիայի տարածքում կկառուցվեն ենթակառուցվածքային օբյեկտներ ՆԱՏՕ-ի մոտ 5000 զինծառայողների տեղակայման համար, հայտարարել է Բուլղարիայի պաշտպանության նախարարը։ Հյուսիսային Կորեան հաջողությամբ փորձարկել է պինդ վառելիքով գործող միջին հեռահարության բալիստիկ հրթիռ հիպերձայնային կառավարվող մարտագլխիկով, հայտնում է Կորեայի կենտրոնական լրատվական գործակալությունը։ Մարզական անցուդարձից Սլովենիայում ընթացող հրաձգության միջազգային մրցաշարում Հայաստանի հավաքականի անդամ Նարե Գաբրելյանը 10 մետր օդամղիչ ատրճանակ ձևում նախ 570 միավորով մտավ եզրափակիչ փուլ, ապա այստեղ ևս գերազանց հանդես եկավ և առաջին տեղ գրավելով արժանացավ ոսկե մեդալի։ Նույն ձևում թիմային պայքարի ոսկե մեդալ նվաճեց Էլմիրա Կարապետյան, Բենիկ Խղղաթյան զույգը, իսկ Նարե Գաբրելյանը Գևորգ Մելքոնյանի հետ զույգ կազմած Հայաստանի թիմին բերեց նաև բրոնզե մեդալ։ Մարզական մյուսնորություններին ծանոթացեք տեսաշարով։ Շախմատի Հայաստանի կանանց առաջնությունում 3 տուրից հետո միանձնյա առաջատար է Միլենա Գասպարյանը, իսկ տղամարդկանց մրցավեճում երիշխանություն է։ Նովակ Ջոկովիչը Ռուսաստանաբնակ Կարեն Խաչանովը և Էլինա Ավանեսյանը հաղթանակով է մեկնարկել մեծ սաղավարտի շարքի տարվա առաջին Մելբուրնում ընթացող Ավստրալիայի բաց առաջնությունում։ Իսպանիայի սուպերգավաթի եզրափակիչ Էլ Կլասիկոն հավասարների պայքար չդարձավ, Ռեալը հեշտությամբ հաղթեց Բարսային 4-1 հաշվով և իր անվամբ գրանցեց տարվա առաջին ավարը։ Հայաստանի հավաքականի կիսապաշտպան Էդգար Սևիկյանը շուտով կտեղափոխվի հունգարական Ֆերենցվարոշ։ Սպասվող եղանակի մասին. Հունվարի 16-ից 20-ն ընկած ժամանակահատվածում սպասվում է առանց տեղումների եղանակ։ Օդի ջերմաստիճանը հունվարի 16-ից 17-ին աստիճանաբար կբարձրանա 6-ից 10, Լոռիում, Տավուշում և Սյունիքում 12-ից 16 աստիճանով։ Այսօրվա համար առանձնացրել ենք այսքանը, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մինչ նոր հանդիպում։